ընտրության օրը կորոշ են, որ տան հանրապետական կուսակցության իրենց տայինը։ Որևէ պարտադրանք խնդրում եմ չլինի, որևէ, այո, այո, ցանկությունը շատ լավ է, շնորհակալություն այդ ցանկության համար, եւ թույլ տվեք շնորհակալություն հայտնել բոլոր նրանց, ովքեր ապրիլի 2-ին քվյախցիկում նշելու են համար 6-ի արչեն, ընտրելու են մեր կուսակցությանը, հավանություն են տալու մեր ծրագրերին, եւ շնորհակալություն հայտնել մեր թիմի վարչապետի անունից, մեր թիմի բոլոր անդամների անունից, եւ 1-2 նաեւ հայտարարություններ անել այստեղ, օգտագործելով այս առիթը եւ պահը։ Ճիշտ այսօր բարձրագույնվելու, եթե արդեն չի հրապարակվել, արդեն մի քանի միլիարդ դոլարի ներդրումների մասին ծրագիրը։ Դրանք մեր հայրենակիցներն են եւ ոչ միայն մեր հայրենակիցները, որոնք Հայաստանում բավականին լուրջ ներդրումներ են անելու։ Մենք շատ շուտով ստեղծելու ենք Իրանի սահմանագծին Մեղրիում ազատ տնտեսական գոտի։ Ինչպես գիտեք, Իրանի հետ ապրանքաշրջանառությունը, դրամաշրջանառությունը ընդամենը 50 միլիոն դոլար է տարեկան, այնինչ Իրանում ապրում է 80 միլիոն մարդ։ Ընդամենը 1 դոլար է բաժին չի ընկնում այսօրվա դրամաշրջանառությունը։ Եվ ստեղծելով ազատ տնտեսական գոտին, ներգրավելով նաև Եվրազիական տնտեսական միության անդամ երկրների գործարարներին, պետություններին, ապտադրողներին, մենք կարողանանք հսկայական ապրանքաշրջանառություն, ինչը նաև նույնն է դրամաշրջանառությունը ապահովել Հայաստանի համար։ Ներդրումներ, որոնք խոստումնալից են, ներդրումներ, որոնք բացելու են աշխարհի դռները մեր համար, եւ այս ամենը շատ իրատեսական է, ռեալ է, դուք կտեսնեք արդեն այս առաջիկա 1-2 օրերի ընթացքում։ Եվ եթե այսքանից հետո, մեր հանդիպումից հետո, այնուամենայնիվ դուք որոշեք, որ ձայնը տալու եք մեզ, մենք պարզապես շնորհակալ կլինենք, եւ ինչպես հիմա ես փորձեցի